Հարգելի գործընկերներ, շատ կարճ պարզապես անդրադառնամ գործընկերոջս պարոն Թորոսյանի արձանագրածին։ Պարոն Թորոսյան, միանշանակ անկախ նրանից հաշվառման համարանիշը ինչ կատեգորիայի համարանիշ է, սրանից չի բխում որևէ վարչարարության մեջ առավելություն մեր վարորդների համար, հետևապես անկախ նրանից կունենա համարանիշը 00-ով սկսվող կամ կրկնվող տարրեր կամ թվեր, թե չի ունենա այդպիսին, մեր մոտեցումը հստակ է եւ միասնական է։ Այս առումով այնպես որ կարծում եմ կարող եք անհոգ լինել, մենք հատկապես այս կոնտեքստում եւս երբ որ նախագիծը ներկայացնում էինք, հատուկ ուշադրության ենք հրավիրել թեման, թե մեր ճանապարհային ոստիկանության ներկայացուցիչների համար եւ թե նաեւ բարեկային ծառայության համար։ Ինչ վերաբերում է պարոն Դանելյանի նշածին, ես ասեմ, որ ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման թեման այս պայծառությամբ շատ լայնամասշտաբ քննարկումների առարկա է հանդիսանում կառավարությունում, առաջիկայում կընդունվի ճանապարհային երթևեկության ընդհանուր անվտանգության ապահովման ուղղված նոր ռազմավարություն, որտեղ որ անդրադարձ կկատարվի ոչ միայն Ներքին գործերի նախարարության իրավասությանը վերաբերող հարցադրումներին, այլ նաև տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության և նաև տեսչական մարմինների անելիքները ևս կդառնան այս նոր ռազմավարության թիրախ, բայց հնդհացս մենք իմ նշած գործընկերների հետ աշխատում ենք, որպեսզի կարողանանք պատշաճ մտնոլորտ ապահովել քաղաքում, գնալով բնականաբար շատ ավելի խստացնում ենք վարչարարությունը, հաշվի առնելով մեր ունեցած վիճակագրությունը և նաև տարբեր դեպքեր, բայց վստահեցնում եմ, որ հարցին համալիր անդրադարձ կկարողանանք կատարել արդեն ռազմավարության շրջանում, որը նորից եմ ուզում շեշտել, առաջիկայում արդեն կունենա համապատասխան հաստատում։ Շնորհակալ եմ։